Մայիսի 20-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է Հանրապետության հարավարևելյան սահմանակոտի, հետևել առաջնագծի կահավորման, ինժեներական հագեցվածության, մարտական դիրքեր տանող ճանապարհների կառուցման և վերակառուցման աշխատանքներին։ Պատասխանատու պաշտոնյանները և շինարարությունն իրականացնող կազմակերպության ներկայացուցիչները պաշտպանական գերատեսչության ղեկավարին զեկուցել են իրականացվող մեծածավալ աշխատանքների մասին, հավաստիացրել, որ ստանձնած պարտավորությունները կկատարվեն սահմանված ժամկետում։ Պաշտպանության նախարարը ստորաբաժանումների հրամանատարներին հանձնարարել է լիարժեքորեն ստուգել կատարվող աշխատանքի որակը և իհայտ եկած թերությունները պատշաճ կարգով ներկայացնել ըստ վերադասության։ Նախարար Պապիկյանը հետաքրքրվել է նաև զորամիավորման պահպանության գոտիների բնագծերի կահավորմամբ նոր ենթակառուցվածքների ստեղծմամբ։ Բանակային զորամիավորման հրամանատարը զեկուցել է ինժեներական հագեցվածությանն ուղված ամենօրյա ինտենսիվ քայլերի մասին։ Բանակային զորամիավորում կատարած այցի շրջանակում Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը շրջել է մարտական հերթապահություն իրականացնող գումարտակներից մեկի մշտական տեղակայման վայրում, որը վերջերս է շահագործման հանձնվել։ Նախարար Պապիկյանը զորամասի պայմանների, շենքշինությունների, դրանց ընձեռած հնարավորությունների վերաբերյալ զրուցել է հրամանատարական կազմի, այնուհետև զինծառայողների հետ։ Մշտական տեղակայման վայրը կառուցվել է մոդուլային շինությունների ձևաչափով և լիարժեք ապահովում է անձնակազմի կեցության ու ծառայության բարձր մակարդակի կազմակերպումը։